ամենակից հասնում է 4 փաթեթ դիմակ, մի փաթեթում 25 հատ, այսինքն 100 հատ։ Անուշի Կրշտունին հանրային համերաշխության նախաձեռնության համակարգողն է։ Նախաձեռնությանը մասնակցող արմավիրի 11 դիտորդներին տրամադրում է դիմակների, ցուցանակների ու սոցիալական հեռավորության պահպանման գծանշումների հերթական խմբականակը։ Հուլիսի 28-ից հանուն հավասար իրավունքների կրթական կենտրոն հասարակական կազմակերպության հանրային համերաշխության նախաձեռնության դիտորդները Հայաստանի տարբեր մարզերում իրականացնում են դիտորդական առաքելություն տնտեսվարողների մոտ։ Նպատակը մեկն է՝ տեսնել և արձանագրել, որքանով են տնտեսվարողները համավարակի պայմաններում պահպանում հակահամաճարակային կանոնները։ Քրիստինե Մկրչյանն այս ընթացքում հասցրել է լինել արմավիրի 6 գյուղական համայնքների և քաղաքի շուրջ 100 տնտեսվարողի մոտ։ Տեսել և արձանագրել է ամենատարբեր փաստերը, զարմացել ու նույնքան զայրացել տնտեսվարողների պարտաճանաչ վերաբերմունքի և անտարբերության վրա։ Կարող եմ փաստել, որ համայնքներում բավականին հետևողական կերպով են պահպանում համաճարակային կանոնները, ինչ այդքան էլ չեմ կարող ասել քաղաքի մասով, տեսնում ենք տնտեսվարողների, որոնք պատշաճ կերպով պահպանում են և ջերմաչափման մատյանները, և ախտահանման մատյանները, ինչպես նաև կպչուն ժապավեններով առանձնացված հեռավորության պահպանման համար այդ նշանները, աղպամանները հատուկ դիմակների համար, ինչը որ գովելի է, և ունենք տնտեսվարողներ, որոնց մոտ ամոչովին բացակայում են մատյանները, կամ շատերը ջերմաչափում իրականացնում են, տանը գալիս են, կամ չեն գրում մատյանների մեջ, այդպես է։ Սամվել Պետրոսյանը նույնպես մոնիթորինգ իրականացնողներից է, այցելությունների ընթացքում ստուգում է ջերմաչափման մատյանների, դիմակների և ախտահանիչ միջոցների առկայությունը, արձանագրում է փաստը, թե որքանով է տնտեսվարողը պահպանում հակահամաճարակային կանոնները։ Խախտումները շատ են, հիմնականում ավելի շատ դիմակների կրման կանոնն է խախտվում, որը փորձում ենք դիմակ տալով ու նախազգուշացնելով լուծել այդ խնդիրը, սակայն շատ հաճախ նաև կրկնակի այցերի արդյունքում է նույն խնդիրը լինում, ինչը արդեն, ինչպես արդեն ասացի, փոխանցում ենք խնդիրը համակարգող թիմին, որը համապատասխան մարմինների հետ փորձում են լուծում տալ։ Նախաձեռնության համակարգող Անուշի Կրշտունին ասում է, նպատակը հստակ է իրազեկման և կանխարգելման միջոցառումների արշավների իրականացման միջոցով թեթևացնել երկրում համաճարակային իրավիճակը և նպաստել հակահամաճարակային կանոնների պահպանմանը։ 10 օրվա կտրվածքով մենք ասում ենք հաշվետվություն, որտեղ ինչպես դրական, այնպես էլ բացասական օրինակներն ենք ներառում, դիտողների մեզ ուղարկած հաշվետվությունից վերցնում ենք տվյալները և տալիս ենք տեսչական մարմիներին, որոնք իրենց լիազորության շրջանակներում կատարում են գործունեությունը։ Ուզում եմ այստեղ շատ կարևոր բան շեշտել, որ մեր դիտորդների առաքելությունը իրազեկելն է, ջերմ մթնոլորտում, ընկերական միջավայրում բացատրելը այդ կանոնների պահպանման անհրաժեշտությունն ու կարևորությունը։ Բացի տնտեսվարողների մոտ մոնիթորինգի իրականացումից, դիտորդներն անցորդներին դիմակներ են բաժանում խորհուրդ տալիս կրել դիմակ, պահպանել հեռավորություն և հաճախակի ախտահանել ձեռքերը։ Արմավիր քաղաքում և մարզի 17 գյուղական համայնքներում հանրային համերաշխության նախաձեռնության 11 դիտորդների կողմից բաժանվել է շուրջ 1000 դիմակ, թիրախում եղել են հատկապես խոցելի խմբերի ներկայացուցիչները, տարեցները, սոցիալապես անապահով ընտանիքները։ Մարզի 11 դիտորդներն այցելել են մարզում գործունեություն ծավալող շուրջ 600 տնտեսվարողի։ Հակահամաճարակային կանոնները պահպանող տնտեսվարողների համար նախաձեռնության անդամներն ունեն այս տարբերանշանը։ Մինչ օրս նախագծում ներգրաված դիտորդներն այցելել են 6021 տնտեսվարողի Հայաստանի Հանրապետության 179 քաղաքներում և գյուղական համայնքներում, բացահայտել են 1919 խախտման դեպք, բաժանել 15000 դիմակ։